Գեղարքունիքին Լճաշեն համայնքն այսպես է տոնում իր վերաբնակեցման 185-ամյակը։ Հարազատ գյուղի ծննդյան տոնակատարությունը համախմբել է գյուղի ողջ բնակչությանը, իսկ օրը տոն դարձնելու համար լճաշենցիները երկար էին պատրաստվել, այն առատ էր նաև նվերներով։ Այս հետ իրենց ազատ ժամանակի մեծ մասը լճաշենցի փոքրիկներն անցկացնելու են գյուղի նորաբաց հարմարավետ զբոսայգում։ Ժամանցը հետաքրքիր անցկացնելու համար պայմաններ են ստեղծվել նաև գյուղի արվեստասերների համար։ Լճաշենում բացվել է նաև նորակառույց մշակույթի տունը, սա սակայն միակ կարևոր իրադարձությունը չէ։ Առաջիկայում Լճաշենում հավաքվելու համար ևս մեկ առիթ կա, համայնքում նոր եկեղեցի է կառուցվում։ Լճաշենը օրեցօր շենանում է, վստահեցնում է համայնքի ղեկավար Կորյուն Մարկարյանը։ Գյուղի խնդիրների մեծ մասը արդեն լուծվել է։ Այսօրվա Լճաշենը տարբերվում է երեկվա Լճաշենից։ Մենք այսօր ունենք մաքուր լուսավոր ասֆալտապատ փողոցներ, մենք այսօր ունենք բացարձակապես չունենք ոռոգման և ջրի խնդիր, չունենք մանկապարտեզի, դպրոցի, ամբուլատորիայի, չունենք հիմնական այն խնդիրները, որոնք ունեին 10-15 տարի առաջ։ Եվ դա շնորհիվ մեր գյուղի համախմբվածությամբ, շնորհիվ մեր գյուղի, շնորհիվ այն կառույցների, ովքեր կանգնան Լճաշենցու կողքին։ Իրենց պայմաններից չեն դժգոհում նաև համայնքի բնակիչները, գյուղը երկդարյա հարուստ պատմություն ունի, անցել է շատ փորձությունների միջով, բայց շարունակում է հզորանալ։ Այս միջոցառումը վերածվել է մի տոնի, որը և ցանկալի է, և սպասված, և հուսով եմ, որ դառնալու է ավանդույթ գյուղի համար։ Լճաշեցին չի զարմանում և ոչ ոք էլ չի ուզում զարմացնի, այլ ուղղակի հիպարտ է, որ այսօր կանգուն է Լճաշենը, որ Լճաշեցին կարողանում է տեսնել իր անցյալը, լավ է իմանում իր ներկայի պատմությունը և վստահաբար քայլում է առաջ։ Գյուղացին կարճ իր հողից, որ երիտասարդությունը կարճ իր հողից, իր մայր հողին, մենք բոլորս շնորհակալ ենք գյուղապետից, իր աշխատանքային այս ջիղի համար, եւ ոչ միայն գյուղապետից, այլ ամբողջ գյուղապետարանից, ամբողջ գյուղապետարանի աշխատակազմից, որ նման պայմաններ են ստեղծում։ Տոնական դրամադրությունը Լճաշենցիներին ուղեկցել է մինչ ուշ երեկոյան, եզրափակվել է շքեղ հրավառությամբ։ Սոնա Հակոբյան, Երկիրն այսօր։